Պայմանավորվում ենք վերջին Պարոն Փաշինյան, Ռուսաստանի արտաքին հետախուզությունը, արտաքին հետախուզության ծառայությունը հայտարարել է, որ Հայաստանը ուզում է հրաժարվել ռուսական հացահատիկից ի օգուտ ուկրաինականի։ Չի կարող այդպիսի բան լինել։ Չի, մի րոպե։ Դե գիտեք, էդ ով է հայտարարել։ Նախ ես սկզբունքս առաջի անգամ խախտում եմ եւ իմ չկարդացած բանը լուրը մեկնաբանում եմ, բայց ասում եմ դա էդ էլ հազար ներողություն բացարձակ անհեթեթություն է։ Բացարձակ անհեթեթություն։ Կներեք, բայց ամբողջական կարող պատճառներով ցանկանում է անջատվել Մոսկվայից եւ օգնել Կիևին, այս դեպքում ուկրաինական ցորենի մասին է։ Հիմա արդեն գնացինք, այսքան կարդացինք, ցորենի մասին բան չկա։ Ցորենի մասին Պարոն Փաշինյան, կարող է զանգեք Դոնալդ Թրամփին, քանի որ նա ասել է, որ որևէ խնդիր որ լինի, կզանգեք ինձ, որ ես այդ հարցերը լուծեմ։ Հիմա փաստացի Ադրբեջանը սահմանադրության հարցն է առաջ քաշում։ Հերմինե Միքայելյան։ Հարգելի Հերմինե Միքայելյան, ես մի ժամ ձեր հարցերին պատասխանեցի, շնորհակալ։